օրվա մրցանակները, ինչպես նաև հատուկ մրցանակը, մրցումների պատշաճ կազմակերպումը ապահովել է մեր ընկերը Կամո Բաբասյանը։ Բրավո։ Կրկին անգամ հիշեցնում եմ, որ այսօրվա բոլորի նվերները պատրաստել են մեզ համար Արին Պողոսյանը և Ժորժ Ղարիբյանը։ Ինչպես նաև այսօրվա հյուրասիրությունը մեզ համար կազմակերպել է մեր հարգարժան ընկեր Արա Ամիրյանը։ Այժմ անցնում ենք 4 անգամ 500 մետր փոխանցավազքի պարգևատրությանը։ Երրորդ տեղը գրավել է Գյումրի օլիմպիական մարզադպրոցի թիմը։ Կարեն Մանասյան, Մելինե Ավետիսյան և Սյուզի Բիլոյան։ Երկրորդ տեղում Վանաձորի թիմը։ Մարգարիտա Վարդանյան, Անի Նորեկյան, տղաներ, եկեք առաջ, Արման Ղամբարյան և Արտուշ Պետրոսյան։ Հաղթող թիմը Գյումրի քաղաքապետարանի մարզադպրոցի թիմն է, հետևյալ կազմով. Մարի Սարգսյան, Նինա Մուրադյան, Ու Երևանն է։ Արամե Հարությունյան և Ռաֆիկ Գրիգորյան։ Պարգևատրությունը կատարեց Գյումրի քաղաքապետարանի մարզադպրոցի մարզիչ, այսօրվա մեր մրցումների մեկնարկավար Արման Մուրադյանը։ Լավ։